Armlet-ին գրում է, որ երգչուհի Նարինե Մկրտումյանը Instagram-ի իր IG Stories բաժնում տեսանյութեր հրապարակել իր ելույթներից։ Դրանցում նա կատարում էր Հայկոյի հայտնի «Վերև» երգը։ Դրանից հետո երգչուհին կարծես թե հայտնվել էր համացանցային օգտատարերի քննադատությունների կիզակետում։ Երկչուհուն մեղադրում էին Հայկոյի մահից հետո նրա հայտնի երգը սեփական PR-ի համար օգտագործելու մեջ։ Երկչուհին պատասխանել է բոլոր քննադատություններին. «Մեկ տարի ես այս երգը ամեն օր իմ աշխատավայրում երգել եմ. Մի չարացեք և մի ինքնահաստատվեք. Բարի եղեք, բարի եղեք»։ Հիշեցնենք նաև, որ հոկտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգիչ երգահան Հայկոյին հարազատները, ընկերները, գործընկերներն ու երկրպագուները վերջին հրաժեշտը տվեցին ծափերով և արցունքներով նրա «Վերև» ստեղծագործության հնչյունների ներքո։